Եւ ես փորձում եմ ինչքան հնարավոր է այլ նորարարական միջոցներ, մեթոդներ կիրառել։ Ես 2 տարի առաջ ստեղծել էի լեզվի կուրսեր, A1 մակարդակից մինչև C2 մակարդակ, եւ իմ լեզվի կուրսերով կրկին շատ ուսանողներ սովորեցին, եւ հիմա էլ փորձում եմ այլ նորարարական մեթոդներ կիրառել, ոչ միայն լեզվի կուրսերը, ոչ միայն YouTube-յան ալիքը, ոչ միայն Instagram-ը եւ այլն։ Փորձեցի բոտ ստեղծել նաեւ, որի միջոցով հնարավոր կլինի սովորել, եւ ես փորձում եմ այդ բոտն էլ ամեն օր թարմացնել, նոր բառապաշար, նոր քերականություն, ինչքան հնարավոր է շատ, քանի որ ես ձեզ բոլորիդ շատ եմ սիրում եւ իսկապես ուզում եմ, որ բոլոր հայերը իսկապես անգլերենի խնդիր չունենան եւ բոլորը կարողանան սովորել անգլերեն, քանի որ գիտեմ, թե ինչ շատ բացասական կողմ է, երբ որ չգիտեն անգլերեն, որովհետեւ դա շատ վատ է անդրադառնում եւ կրթության վրա, եւ այլ ոլորտներում, եւ դա շատ կարեւոր է, որպեսզի մենք բոլորս խոսենք անգլերեն։ Ձեզ բոլորիդ շատ եմ սիրում եւ դուք էլ կարող եք գրել ձեր առաջարկությունները, թե ինչ կարող եմ անել, որպեսզի ավելի լավ դասընթացները դառնան, եւ կարող եք նաեւ մեկնաբանություններում գրեք, ցանկանաք արդյոք, որ ես լայվով մտնեմ եւ պատասխանեմ ձեր բոլորի հարցերին։ Հա, իսկ սովորելու համար պետք է ընդամենը մի բան՝ հաստատակամություն եւ ամենօրյա աշխատանք, ուրիշ ոչ մի բան։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ հաջողություն։